Բարի երեկո։ Ամենայն հավանականությամբ հայոց ցեղասպանության հարցում Ռուսաստանի իշխանությունների, մասնավորապես նախագահ Պուտինի կեցվածքը կարող է ռուս-թուրքական հարաբերությունների կտրուկ վատթարացման պատճառ դառնալ։ Ամենայն դեպս ամեն ինչ հենց դրան է գնում։ Նախորդին Թուրքիայի նախագահն իր մոտ է հրավիրել թուրք պատմաբաններին։ Ըստ թուրքական լրատվամիջոցների քննարկման հիմնական թեման եղել է հայոց ցեղասպանությունը։ Թե հատկապես ինչը պետք է քննարկած լինեն Էրդողանն ու պատմաբանները, դժվար է ասել։ Դժվար է, քանի որ նախ միամտություն կլիներ կարծել, թե Թուրքիայի նախագահը փորձել է պատմաբաններից ճշտել, թե իրենք ինչ են մտածում ցեղասպանության մասին, այն եղել է, թե ի վերջո իսկապես հայերի երևակայության արդյունքն է։ Էրդողանը նման բան չէր անի, քանի որ այդ կարգի քննարկման մասին լուրն արդեն իսկ ռումբի պայթյունի էֆեկտ կունենար, քանի որ ըստ էության կստացվեր, որ Թուրքիայի նախագահը ինքն էլ չի բացառում, որ ցեղասպանություն եղել է և հիմա փորձում է լիարժեք համոզվել դրանում։ Այսինքն տարբերակը, որ Էրդողանը սկսել է ռացիոնալ բաներ մտածելու գոնե փորձել առերեսվել պատմության հետ, մեղմ ասած քիչ հավանական է։ Շատ ավելի իրատեսական է, որ Թուրքիայի նախագահը պատմաբաններին հավաքած լիներ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման այս հաղթարշավին գիտական հարթությունում դիմագրավելու համար։ Պարզ ասած, հավաքել է իր պատմաբաններին հասկանալու համար, թե ինչպես կարող են պայքարել, ինչ մեթոդներով, ինչ գործիքներով, ինչ պետք է ասեն, երբ դիմացին է խոսի հայերին ցեղասպանելու մասին։ Այսպես ասած, գիտական տրեյնինգ պատմաբանների համար մարտի գնալուց առաջ։ Вы не скажете, который час? А? Что, фонарём? Тяжело в учёбе, легко на работе. Тренируйся вон, на нём. Ինչպես ասացի, դժվար է հստակ ասել, թե ինչ են քննարկել Էրդողանն ու իր սեփական օգտագործման պատմաբանները, բայց մի փոքրիկ, միևնույն ժամանակ էլ շատ էական դրվակ կա, որը թույլ է տալիս պատկերացում կազմել սույն հավաքույտի բովանդակության մասին։ Մասնավորապես հանդիպման մասնակիցներից մեկը հետո լրագրողներին ասել է, որ եթե պետք լինի, իրենք ետ կկանչեն Ռուսաստանում իրենց դեսպանին, կվերանային հարաբերությունները Մոսկվայի հետ ու միանգամայն հնարավոր է, որ Թուրքիայի ներկայացուցիչն այդ երկրում դրանից հետո լինի ոչ թե դեսպանը, ինչպես բնորոշ է քաղաքակիրթ երկրներին, այլ շատ ավելի ցածր պաշտոնյա։ Եթե հավատանք ասվածին, ապա ստացվում է, որ հավաքի ընթացքում ոչ թե սեփական պատմության հետ առերեսվելու ինչ-որ թեմաներ են քննարկվել, այլ հարցը, թե ինչպես պետք է հակազդել ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացին, քննարկել են և ամենայն հավանականությամբ հանգել հիզրակացությամբ, որ կոշտ է պետք լինել, կոշտ, որ չորով պետք է դնել ու պատժել բոլոր այն երկրներին, որոնք օգտագործում են ցեղասպանություն բառը։ Այնպես, ինչպես ասենք Ավստրիայի Պարագայում էր կամ նախորդին Լյուքսեմբուրգի, կոշտ, չոր ու վճռական։ Ճիշտ է, Ավստրիայում ու Լյուքսեմբուրգում, չգիտես ինչու, կարծեք թե խորապես թքած ունեն այդ կոշտության, չորության ու վճռականության վրա։ Երևի լիարժեք չեն պատկերացնում, թե ինչ երկրի հետ գործ ունեն։ Թփու նա վաս։ Իդեպ, թուրքերն այնքան են նեղացել Պուտինի Գալիպոլի չմեկնելու, Երևան ժամանելու և ցեղասպանություն բառն օգտագործելու համար, որ որպես դեմարշ հրաժարվել են Մոսկվա մեկնել մասնակցելու հայրենական մեծ պատերազմ տարած հաղթանակի 70-ամյակի միջոցառումներին։ Ձիպը դուք Գալիպոլի չեկաք նեղացրեցիք մեզ, մենք էլ Մոսկվա չենք գա ու ձեզ կնեղացնենք։ Ճիշտ է, ինչպես Ավստրիայի Լյուքսեմբուրգի Պարագայում էր, ռուսները նույնպես կարծեք, թե այնքան էլ չեն նեղանում, մեղմ ասած։ Թփու նա վաս ещё раз։ Այս ամենից բացի թուրքական իշխանությունները բնականաբար գործի են դրել նաև շանտաժի մեխանան, որպես հակազդեցություն ռուսներին։ Մասնավորապես բաց այդ կերպով շահարկում են թուրքական հոսք անվանումն ստացած գազատարի նախագծի իրականացման թեման, հասկացնելով, որ կարող են և հրաժարվել դրանից, իսկ դա նախագիծ էր, որն իսկապես պետք է Ռուսաստանին իր գազը սպառելու նոր շուկաներ գտնելու համար։ Բայց այդ շանտաժը նույնպես կարծեք թե չի գործում, և պատահական չէ, որ ամեն ինչ, բոլոր գործիքները, բոլոր հնարավոր սխեմաները, շանտաժներն ու սիրաշահումները փորձելուց հետո, տեսնելով, որ ոչինչ չի ստացվում, Էրդողանն ամենավերջում պատմաբաններին է կանչել իր մոտ, միգուցե մեմուարները գրել տալու համար։ Ամեն դեպքում առողջ եղեք։